Zândanul, ban, hosacțiuner, baner, ești gândit, iar pe în hosumente, Sergiu Hazore, Sergiu Banaka Hazore, iar neazdem, vocin, ce n-ar avea ci anel. Im patashaneri, im nakam patashaneri, smeke naer. Vor nai hosumente, baiet levuni hamar, inciesc duet can, tense, ce tarapanti e întarsum. Նախ ես միշտ ասել եմ, որ սա Լևոնի համար չի, որ սա հայ ժողովրդի փրկության պայքարն է։ Սիրելիներս, այսօր մենք հպարտ ենք, մենք բոլորս հպարտ ենք։ Հպարտ ենք նրանով, որ Աշոտ Մանուկյանի այսօր մեր հետ մեր կողքին տեսնելով, մենք արձանագրում ենք մեր շարժման հավատացեքից մի նոր փուլ, եւ այդ փուլը նշանավորվելու է նրանով, որ մենք սկսում ենք բարդում մնացած քաղբանտարկյալների ազատագրումը այսօրվանից։ Քայլ, ազատելու ենք ոչ միայն մեր քաղբանտարկյալ մնացած ընկերներին, այլ նաեւ այս երկրում հաստատելու ենք ժողովրդավարություն, արդարություն, ազատություն։ Ոչ մի լուրջ գործ, ոչ մի ծանր գործ հեշտությամբ չի կարող լինել, չի կատարվում հեշտությամբ։ Ես ուզում եմ հույս հայտնել, որ Աշոտ Մանուկյանի այսօրվա ազատագրումը առաջին, այսպես ազդանշանն է մեր քաղբանտարկյալների երկրորդ փուլի, ուրեմն բոլորի ազատագրման։ Չեմ կարծում, որ նրանք գնալու էին միայն Աշոտ Մանուկյանի ազատության որոշմանը։ Սա ուղղակի մեզ համար պետք է լինի ավելի ոգևորող, ավելի, չգիտեմ, մեզ կազմակերպող, ամենա մեր ոգևեն քայլերը պիտի առջևում լինեն, որպեսզի մեր բոլոր ընկերները ազատության մեջ հանդես գան։